Հարգելի հեռուստադիտողներ, ձեր ուշադրությանն է ներկայանում Եփրեմ Նազարյանը։ Եփրեմը եկել է Արտաշատից։ Բարի երեկո ձեզ։ Ինչպես նշեցիք, եկել եմ Արտաշատից եւ ներկայացնելու ես։ Ներկայացնելու եմ Սիրուն աչքեր երգը։ Լսենք ես։ Վարդերի այգում նստած մտածում, քեզեմ ես հիշում, քեզեմ երազում։ Վարդերի այգում նստած մտածում, քեզեմ ես հիշում, քեզեմ երազում։ Որքան են իզնից դու պերոլինես, ես եմ օրանալ, ես եմ երանալ։ Սիրուն աշխեր, համարոնք էր, այս աշխարով ունիշ ում եմ։ Սիրուն աշխեր, համարոնք էր, այս աշխարով ունիշ ում եմ։ Սիրել չեմ ուզում, գրգելով բյուրեր, տեսնել չեմ ուզում։ Որքան են իզնից դու մերոլինես, ես եմ օրանալ, ես եմ երանալ։ Սիրուն աշխեր, համարոնք էր, այս աշխարում ուրիշ ովում եմ։ Սիրուն աշխեր, համարոնք էր, այս աշխարում ուրիշ ովում եմ։ Այս աշխարում